հրապարակեմ, այնուհետև Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստին ներկա անդամները իրենց ստորագրությամբ պետք է վավերացնեն արձանագրությունը։ Եվ այսպես. 21 հուլիսի 2026 թվական, արձանագրություն թիվ 1։ Ազգային ժողովի ընտրված պատգամավորներ գրանցելու և մանդատներ տրամադրելու մասին։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրք, Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 51-րդ հոդվածի երկրորդ մասի 11-րդ կետով, 100-րդ հոդվածով և հիմք ընդունելով Կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2026 թվականի հունիսի 14-ի, Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին թիվ 259 Ա որոշումը, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը արձանագրում է. 2026 թվականի հունիսի 7-ին կայացած ՀՀ Ազգային ժողովի հերթական ընտրությունների արդյունքներում ՀՀ Ազգային ժողովի պատգամավորներ են գրանցվում և մանդատներ են տրամադրվում. Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի երկրորդ մասից՝ Բաքոյան Ռուստամ Զուրբայի, Սանդիկով Ալեքսեյ Իվանի, Հասանով Կնյազ Թամիլի։ Ընտրական ցուցակի առաջին մասից՝ Ռուբինյան Ռուբեն Կարապետի, Ալեքսանյան Վահագն Հովիկի, Ղազարյան Ալխաս Աղաբեկի, Հարությունյան Արայիկ Էդուարդի, Կոնջորյան Հայկ Արսենի, Ջուլյակյան Արուսյակ Թովմասի, Հակոբյան Հասմիկ Արմենի, Խաչատրյան Արմեն Էդմոնդի։ Մանավասյան Արուսյակ Լևոնի, Հովհաննիսյան Արթուր Ղարիբի, Գաբրիելյան Վիլեն Կարենի, Ղազարյան Սոնա Արայի, Եղոյան Արման Աշոտի, Բաթոյան Զարուհի Վալերյանի, Միքայելյան Սասուն Մեխակի, Գաբրիելյան Սիսակ Արմենի, Բաղդասարյան Նազելի Հրաչի, Թունյան Բաբկեն Էդիկի, Գասպարյան Տաթևիկ։ Հարգելի լրագրողներ, եթե ձեզ խանգարում ենք, կարող եք դուրս գալ։ Գասպարյան Տաթևիկ Մաթևոսի, Լևոնյան Լևոն Գագիկի, Վարդանյան Արաքսա Պողոսի, Հարությունյան Քնարիկ Համլետի, Գրիգորյան Նարեկ Հարազատի, Դավոյան Արփինե Հրահատի, Սիմիդյան Հակոբ Կարապետի, Սարգսյան Գարիկ Մնացականի, Ղալումյան Վահե Վոլոդյայի, Բադալյան Լուսինե Խաչիկի, Մինասյան Սարիկ Սամվելի, Բագրատյան Սերգեյ Պապաշի, Մինասյան Լիլիթ Համբարձումի, Խանդանյան Սարգիս Հայկի, Պողոսյան Մարիամ Աշոտի, Խաչատրյան Միքայել Արմենի, Վարդանյան Ծովինար Գևորգի, Սարգսյան Տրդատ Նորիկի, Սինորյան Նատալիա Արամի, Գյուլնազարյան Լյուդվիգ Արիստակեսի, Ղազարյան Թագուհի Արարատի, Քոչարյան Անդրանիկ Գրիգորի, Հովհաննիսյան Սուրեն Մկրտչի, Ստեփանյան Լիլիթ Սասունի, Խաչատրյան Վլադիմիր Գագիկի, Սայադյան Սուզաննա Վարդկեսի, Ղահրամանյան Նարեկ Սամվելի, Երեմյան Ռուզաննա Գրիգորի, Համբարձումյան Կարեն Հովհաննեսի, Չախոյան Տարոն Արթուրի, Կարապետյան Մարիա Էդուարդի, Բաբայան Նարեկ Աբրահամի, Բաբեյան Նելի Էդիկի։ Սահակյան Ահարոն Մամիկոնի, Հակոբյան Վոլոդիա Գառնիկի, Հովհաննիսյան Նոնա Գագիկի, Խաչատրյան Արամ Մայիսի, Գրիգորյան Ռիփսիմե Աշոտի, Արշակյան Գոռ Մնացականի, Գալստյան Տիգրան Վանուշի, Ավետիսյան Լուսինե Հրահատի, Համբարձումյան Ռոման Վարազդատի, Աղաջանյան Էդուարդ Արթուրի։ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի երկրորդ մասից՝ Արջյան Արմեն Բենիամինի։ Ընտրական ցուցակի առաջին մասից՝ Կարապետյան Նարեկ Կարենի, Վարդևանյան Արամ Պողոսի, Ղազինյան Դավիթ Գագիկի, Մխիթարյան Ռուբեն Աշոտի, Հովսեփյան Արեգ Օլեգի, Ասլանյան Մամիկոն Լևուշի, Ղարամանյան Մարիաննա Արթուրի, Սուքիասյան Հայկ Նայիրիի, Դարփինյան Արգիշտի Սամվելի, Յոլյան Իրինա Սամվելի, Ղազարյան Էդգար Ֆերդինանդի, Աբրամյան Տիգրան Արմենի, Մաթեոսյան Լենա Վազգենի, Գևորգյան Անդրանիկ Մհերի, Ֆարմանյան Հայկ Լևոնի, Թամրազյան Գրիշա Մաքսիմի, Գասպարյան Լիանա Հենիկի, Վարդանով Վաղինակ Վլադիմիրի, Դավսյան Գառնիկ Մկրտչի, Մանուկյան Լիանա Աշոտի, Մնացականյան Հարություն Բորիսի, Այվազյան Վրույր Գարեգինի, Ավետիսյան Սուզաննա Թաթուլի, Հարությունյան Հարություն Գագիկի, Մանուկյան Շիրազ Սմբատի, Միրզոյան Անուշ Արթուրի, Մանուչարյան Անուշավան Հարությունի, Ենգոյան Հասմիկ Ալեքսանդրի։ Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի առաջին մասից՝ Սաղաթելյան Իշխան Վաչիկի, Գրիգորյան Աննա Արամի, Խաչատրյան Սևակ Սասունի, Խաչատրյան Արթուր Լևոնի, Վարդանյան Քրիստինե Մարտինի, Վարդանյան Աղվան Արշավիրի, Մանուկյան Գեղամ Ազատի, Խամոյան Ագնեսա Պողոսի, Քոչարյան Լևոն Ռոբերտի, Սարգսյան Արթուր Լավրենտի, Գալստյան Լիլիթ Սերյոժայի, Մանուկյան Մեսրոպ Գևորգի։ Այժմ մենք սկսենք վավերացման գործընթացը։ Արձանագրության երկու օրինակները ստորագրված են, իրենց ստորագրությունը վավերացրեցին ԿՀ նիստին ներկա բոլոր անդամները։ Այժմ արձանագրությունը կնիքով կվավերացնենք։ Այսպիսով խորհրդարանի նոր կազմը հաստատված է և արձանագրության մեկ օրինակը առաջ շուտով կուղարկվի նաև խորհրդարան, որպեսզի խորհրդարանը, իսկ լիազոր ներկայացուցիչները այս ընթացքում ներկայացնում են իրենց պատգամավորների լուսանկարները, որպեսզի Կենտրոնական ընտրական հանձնաժողովի պատրաստի պատգամավորների վկայականները և տրվեն իրենց, այսինքն մանդատները։ Բայց նիստի վերջում ես